Տիկին Ավանեսյան, այնուամենայնիվ Մարտունու ԲԿ-ի շուրջ հա տեղի ունեցող զարգացումները չեն մարում, վերջերս նաև տարածվեց մի տեսանյութ, որտեղ երևում էր, թե ինչ անմխիտար վիճակում է գտնվում ա վերանորոգված բժշկական կենտրոնը, դույլեր էր դրած, ջուրեր կաթում, տեսա։ Իհարկե տեսել եմ, Մարտունու բժշկական կենտրոնը արդեն հանձնված է շահագործման, մեր կողմից վերջին աշխատանքային այցը իրականացվել է 2 օր առաջ, ես գործուղմանը դեռ չեմ հասցրել ծանոթանալ ընթացքին, այսօր կներկայացնեն ընդհանուր առմամբ ինչպես է գործում բոլոր բաժանմունքները, ինչպես է ընթանում ուրեմն ամբողջական տեղափոխման աշխատանքները, ըստ այդմ նաև հանդես կգամ որոշակի հակիրճ ինֆորմացիայով։ Եթե լինեն թերացումներ, ում եղքով է դա լինելու, որտեվ կոնկրետ նաև տեսանյութից ակնհայտ էր, որ կա որոշակի և շինարարական և այլ խնդիրներ։ Տեսեք, պետք է խնդիրները բաժանել և ըստ պատասխանատվության հասկանալ, այսօր բժշկական կենտրոնը գործում է ինչպես բոլոր սովորական բժշկական կենտրոնները, և ինչ որ կատարվում է բժշկական կենտրոնում, ապա այդ կատարվելիքը տվյալ կենտրոնի ղեկավարության պատասխանատվությունն է։ Կարո՞ղ է անորակ շինարարությունը իրականացվել, արագ հանձնվել է, ժապավենը կտրվել է։ Տեսեք, եզրահանգումներ անելու համար պետք է մասնագիտական ուրեմն եզրակացությունները դիտարկել և վերջնական ավարտական ակտը ստորագրվել է բոլոր շահագրգիռ կողմերի կողմից, որևէ այսպես բաց թողում, որը որ արժանի է լինելու ակտի մեջ չկա նման բան։ Ձեր տեղակալը եկավ հարցակուրտից արդեն ազատվել։ Կարծեմ դեռ չի լրացել, բայց երբ որ կլրանա հարցակուրտի օրերը կազատվի։ Նավանեցյան, իսկ ինչպես եք վերաբերում, հա, վերջերս էկոնոմիկայի նախարարությունում, հա, սկանդալային ձերբակալություններին, չկա մտավախություն, որ օրինակ առողջապահության նախարարությունում եւս, հա, կլինեն նման բացահայտումներ, դուք վերահսկում եք ոլորտը։ Ես վերահսկողական որևէ ֆունկցիա չունեմ, վերահսկողությունը իրավապահ մարմինների գործառույթն է, մենք իրականացնում ենք մեր գործառույթները, նպաստում ենք, որպեսզի համակարգը զարգանա, որպեսզի բարեփոխումները ընթանան նախանշված տեմպին համապատասխան, աշխատում ենք բարեխիղճ, պարտաճանաչ, և ես հույս ունեմ, որ որևէ խնդիրներ այսպես չեն կարող արձանագրվել, բայց իհարկե նաև ուզում եմ հիշեցնել անմեղության խավարկածը, և կարծում եմ, մինչև որ չհաստատվի դատարանի կողմից որևէ վճիր, ես կարծում եմ, որ դեռ պետք է առաջնորդվենք ըստ այդմ։ Իրավաչափ համարում եք դատարանի որոշումը, որ մանկասակ երեխաներ ունեցող կանանց են կալանավորնա ԿՊԱ-ական պատգամավորները ստորագրավակ էին իրականացրել այդ առնչությունը։ Ես կարծում եմ, որ ազգային ժողովի պատգամավորները ունեն գործիքակազմ, ունեն հնարավորություն և գուցե իրանք էլ հանդես գան իրենց գործառույթների շրջանակներում, հաշվի առնելով նաև ձեր կողմից նշված հանգամանքները, խափանման միջոցը փոխելու վերաբերյալ միջնորդությամբ։